Ասել թե ինչպիսի կստություններ ստացել Արդաշեսը կդնվելով Սելևկյան պետությունում, բայց նա յուրացրել էր այդ ժամանակի բոլոր փոփոխությունները, այսինքն կյանքի բոլոր օրենքները նրան հայտնի էին, և նա սկսեց մի պրոցես, այսինքն Հայաստանի հունականացման, հելենիզացիայի պրոցեսը սկսեց, և որպեսի դրա հիմնական նպատակներն էր, որպեսի Հայաստանը դառնա ժամանակի առաջատար պետություններից մեկը. Այդպիսի քայլերից մեկը Արդաշեսի կողմից մայրաքաղաք Արդաշեսի հիմնադրման խնդիրն էր, որի հիմնադրման ժամանակի հետ կապված դեռևս կան որոշ վիճելի հարցեր, քանզի ուսումնասիրողների մի մասը գտնում են, որ տեղի ունեցել Արդաշեսի թագավորության հենց սկզբում, մյուս մասը գտնում են, որ Արդաշեսը նախ կարողացել է միավորել մեծ հայկի բոլոր տարածքները, այսինքն 15 նահանգներից 14-ը, և ապա միայն իրականացրել է մայրաքաղաքի կառուցումը. Այստեղ մեր համար ինձ թվում է, որ կարևորը ոչ թե այնքան մայրաքաղաքի հիմնադրման տարեթիվն է, այլ այն, որ նա ևս հետևելով հելենիզմի դարաշրջանի մյուս բոլոր թագավորներին, սկսած Ալեքսանդր Մակեդոնացուց, ինքը ևս համարեց ճիշտ, որ պետք է ունենա ինքը իր քաղաքը, իր նստավայրը. Եվ կա ավանդույթ, որի մասին վկայում են անտիկ պատմիչները, որ Արդաշեսին այդ քաղաքի տեղանքը որոնելու և մյուս բոլոր հարցերում մեծապես օգնել և աջակցել է մեկ այլ նշանավոր քաղաքական կորզիչ, Հանիբալը, որը կարթագենացի զորավար էր։ Եթե ընդունենք, որ դա տեղի ունեցել Հանիբալի խորհրդով, ապա պետք է տեղի ուներ Արդաշեսի թագավորության առաջին 6 տարիների ընթացքում, քանզի 183 թվականին Հանիբալը մահացել է։ Իսկ եթե Հանիբալի խորհրդով չի տեղ ունեցել Արդաշատ մայրաքաղաքի կառուցումը, ապա պետք է ընդունել, որ տեղի ունեցել 183 թվականից հետո, բայց կոնկրետ ո՞ր թվականին, դա բան առայժմ մնում է որպես չլուծված խնդիր։ Եվ ուրեմն Արդաշեսը կարողացավ համենայն դեպս բոլոր հանգամանքներում էլ շատ ճիշտ ընդդել քաղաքի տեղանքը, որը պարզ է, որ մեր բոլոր Արդաշացիներն էլ շատ լավ գիտեն, թե որտեղ է դա կառուցվել, և կառուցեց ժամանակի նշանավոր քաղաքներից մեկը, որը հելենիստական աշխարհում ուներ մեծ համբավ, և ոչ միայն Արդաշեսի, նրա Հայաստանի տարածքային տարածքների վերամիավորման խնդրի, այլև Արդաշատ մայրաքաղաքի խնդրին անդրադարձել են բազմաթիվ պատմաբաններ, և խոսքը վերաբերում է օտարալեզու պատմիչներին, այսինքն հունահռոմեական պատմիչներին, և Ստրաբոնն է, և Պլինիոսն է, և Պտղոմեոսն է, և Հիերոնիմոսը, Պոլիպիոսը և մյուս բոլոր պատմիչները ունեն բազմաթիվ վկայություններ մեր նշանավոր մայրաքաղաք Արդաշատի մասին կապված տարբեր հանգամանքների հետ։ Ուրեմն միայն նրա գործունեությունը չսահմանափակվեց մայրաքաղաքի շինարարությամբ, այլ նա ուշադրություն հատկացրեց նաև բազմաթիվ այլ կարևոր հանգամանքների, և դրանց շարքում հատկապես նշանավոր էին նրա վարչատարածքային և հողային վերաբաժանումների հետ կապված վերափոխումները, և հայտնի է, որ, օրինակ, ինչպես
նշում են անտիկ պատմիչները, նու առաջին հերթին խոսքը վերաբերում է Պլինյոս ավակին, հռոմեացի հայտնի մատենագրին մեր թվարկության առաջի տարի, որ Արդաշեսի ժամանակ Հայաստանը բաժանված է եղել 120 ստրատեգիաների, այսինքն վարչատարածքային միավորների. Եվ այս վկայությանը լրացնելու են գալիս մեր հայտնի պատմիչ Մովսես Խորենացու երկու այլ վկայությունները կապված Արդաշեսի վարչատարածքային մյուս երկու փոփոխությունների կամ նորամուծությունների հետ. Դրանցից մեկը այն է, որ Արդաշեսը երկիրը բաժանել է 4 վարչատարածքային շրջանների, այսինքն 4 սահմանապահ իշխանությունների, որոնք հայտնի են մեզանում նաև բդեշկություններ անունով, նուպաս է դրանք հյուսիս, հարավ, արևելք և արևմուտք, և այդ բդեշկությունների կառավարիչները նշանակել հիմնականում իր մերձավորներին, իր ոստիներին, և դրան պլյուս կատարել է նաև հողերի վերապաժանում, այսինքն հրամահել է կանգնեցնել հողապաժան սահմանաքարեր, որոնցից մոտավորապես 2 տասնյակից մի փոքր ավելի հայտնաբերվել է Հայաստանի Հանրապետության տարածքում, եթե հիշում եք, վերջին 2-3 տարիների ընթացքում 4-5 այդպիսի հողապաժան սահմանաքարեր հայտնաբերվեցին Սևանա լճի ավազանում, իսկ գուգարկ ես ասոցիացիայի կապակցությամբ, որ այդ հողապաժան սահմանաքարերից լավագույնը գտնվում էր գուգարկի թանգարանում, բայց 88 թվականի ավելի ջերգերաշարժի ժամանակ այն կոտրվեց և որոշ չափով վնասվեց։ Նու այդ հողապաժան սահմանաքարերի վրա գրված էին արամերեն լեզվով, և Արդաշեսը դրանց մեջ դրանով ցանկանում է այդ հողապաժան սահմանաքարերը կանգնեցնելով իրականացնել մի շարք կարևոր խնդիրներ։ Առաջին, նա ուզում էր համայնական հողերը անջատել մասնավոր կալվածներից, այսինքն ստրգատիրական կալվածներից, և միաժամանակ, քանի որ երկրում հիմնականում հարկ վճարողները հանդիսանում էին գյուղացիները, ապա դրանցով նա գյուղացիական կալվածները, այսինքն համայնական հողերը դարձնում էր անձեռնմխելի, որովհետև գյուղական համայնքներն էին հիմնական հարկ վճարողը պետությանը, և սրանով նա կարողանում էր ապահովել հարգերի հավաքման պրոցեսը, բայց միայն այս տեսանկյունից հասցեն նայելը կլինի չափից ավելի միամիտ, որովհետև Արդաշեսը իր առջև ուներ դրված նաև շատ այլ կարևոր խնդիրներ, և դրանցից ամենակարևորը երկրի տարածքային վերամիավորման հիմնախնդիրներ, և ուրեմն հողապաժան սահմանաքարեր դնելով նա միաժամանակ դրանով ապահովում էր բանակի համալրման հետ կապված հիմնախնդիրը, այսինքն համայնքները իրարից անջատելով նա միաժամանակ համայնքների վրա դնում էր պարտականություն, թե այդ համայնքներից յուրաքանչյուրը որքան կոնտինգենտ, այսինքն որքան զինվոր պետք է տրամադրի պետությանը։ Ինչով է դա պայմանավորված։ Ժամանակի բոլոր նշանավոր հելլենիստական երկրներում, օրինակ ասենք Սելևկյան պետությունում, Եգիպտոսում, Փոքր Ասիայի տարածքում գտնվող օրինակ Պոնտոսի պետությունում և մյուս բոլոր պետություններում ընթանում էր մի պրոցես, որը պատմագիտության մեջ ընդունված է անվանել կաթոլիկիզացիա, սա հունարեն բառը նշանակում է գաղութացում։ Գաղութացումը դա մի քիչ պարզ թարգմանությունն է, և դրա տակ պետք է հասկանալ, որ հիմնական նպատակը դրա այսպես կոչված պրոֆեսիոնալ բանակների ստեղծման պրոցեսներ։ Եվ Արդաշեսը չէր կարող չհետևել մյուս պետություններին, որովհետև մյուս բոլոր հարևան պետությունները ունեին պրոֆեսիոնալ բանակներ։
հարևան բոլոր երկրներում այդ ժամանակ մակեդոնացու արշավանքներից հետո տեղի ունեցել հույն բնակչության զանգվածային ներհոսք, և բոլոր այդ պետություններում հույները հանդիսանում են որպես հիմնական զինվորական կոնտինգենտը, իսկ տեղաբնիկները, որոնք նվաճվել են հույների կողմից, նախկինի նման շարունակում են ապրել իրենց գյուղերում և բնակավայրերում, և նրանք հանդիսանում են հիմնական հարգատուները։ Պարզ է, որ Արտաշեսի համար նման խնդիր չկա, քանի որ հայկական պետությունը, և սա մեր առավելություններից մեկն է եղել բոլոր տարաշրջաններում, մեր ողջ պատմության ընթացքում, միշտ համարյա եղել է ազգային առումով միատար, և մենք ոչ մեկի չեն կարող վախենալ, որ կարող է ինչ-որ մեկ այլ ուրիշ ազգի կողմից սկսվի շարժում բանը, կենտրոնախույս ձգտումներ պետության դեմ, եթե ասենք Երևան թակավորի նման թակավոր չլիներ, բայց քանի որ մյուս բոլոր երկրները ունեն շատ համալրված բանակներ, ապա Արտաշեսի խնդիրը ևս կայանում էր նրանում, որպեսզի նա ևս կարողանա ստեղծել ժամանակի պահանջներին համապատասխանող զորք, և իրականացնելով այս ռեֆորմները, փաստորեն նա համայնքների վրա դնում էր նաև մեկ այլ պարտականություն ևս, և նրանցից յուրաքանչյուրը պարտավորվում էր որոշակի քանակի զինվոր տրամադրել բանակին։ Դա կապված էր, ասենք, թե որ տարածքում բնակչության քանակը որքան էր, որովհետև ասենք մենք ունենք ավելի ու ժամանակաշրջանի մի սկզբնախույս, որը հայտնաբերվեց նշանավոր պատմաբան Ադոնցի կողմից, կոչվում է զորանամակ, պարզ է, տակապ չունի Արտաշեսի հետ, և զորանամակում նշված էր, թե ասենք հայկական գավառներից յուրաքանչյուրը, որքան զինվոր պետք է տրամադրի հայկական բանակին։ Եվ դժբախտաբար այս հարցերի մասին առայժմ այլ վկայություններ չկան, և վկայությունները ընդհանրապես Արտաշեսի մասին այն պատմիշները, որոնց մասին ես խոսեցի, չափից ավելի կծկտուր են, բայց կատարված փոփոխությունները մեզ հիմք են տալիս ենթադրելու, որ այս բոլորը իսկապես տեղի է ունեցել, որովհետև հակառակ դեպքում Արտաշեսը չէր կարողանա դիմակայել Հայաստանին հարակից մյուս բոլոր թշնամի և չագերտավոր բարեկամ պետությունների ռազմական նկրտումներին։